Այսօր ներկայացել ենք այստեղ, ինչպես գիտեք, մի շարք անձինք, մի խումբ անձանց ձերբակալել են, չնայած, ինչպես տեսնում եք, նաև փաստաբանների խումբ է ներկայացել, որպեսզի ներգրավենք, բայց քննչական բաժնի, այսպես ասած, անպատասխանատու կամ գործին իրենց տեսակետով վերաբերվելու պատճառով անգամ թույլ չեն տալիս, որպեսզի ներգրավենք անձանց պաշտպանությունը ստանձնելու համար։ Քննչական խմբի ղեկավարին էինք փորձում տեսնել, որպեսզի պարզենք, թե արդյոք անձինք կան, ովքեր որ դեռևս այստեղ են, թե ուղարկվել են ԶՊՎ, բայց անգամ քննչական խմբի ղեկավարը ըստ պահակակիտի աշխատակցի դուրս են եկել ընդմիջման եւ այս պահին հնարավորություն չունենք որևէ անձի համար ներգրավել պաշտպանություն իրականացնելու համար։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ տասնյակից ավելի ձերբակալվածներ կան, սակայն քննչական կոմիտեն դիտավորյալ կամ գուցե ոչ դիտավորյալ խոչընդոտում է այդ անձանց համար պաշտպանների ներգրավվածությանը եւ պաշտպանների հետ հանդիպմանը։ Չեմ կարող դիտավորության առումով որևէ հստակ բան ասել, համենայն դեպս պայմաններ այնպիսին են ստեղծում, որ չեն կարողանում որևէ անձի համար ներգրավել քննության։ Քանի քաղաքացի է այս պահին քննչական կոմիտեում կամ ԶՊՎ-ում։ Անգամ այդ տեղեկատվությունը չունենք, չունենք հստակ ցուցակ, թե ովքեր են արդեն տեղափոխվել ԶՊՎ, իսկ ովքեր են դեռևս այստեղ գտնվում։ Իսկ մեղադրանքի մասին որևէ տեղեկություն ունեք, թե ինչում են մեղադրվում նրանք։ Անգամ այդ տեղեկատվությունը հստակ չունենք։